Բարիօր, ազատության զրուցակիցն է Ստամբուլում հրապարակվող ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արա Գոչունյանը, պարոն Գոչունյան, շնորհակալություն որ Երևանացի ժամանակ կտաք։ Ժամանակ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այս մի նոր փորձը ինչպես է գնահատում, արդյոք տեսնում եք վերջապես հնարավորություն հաստատել հարաբերություններ Երևանի եւ Անկարայի միջեւ։ Հարաբերությունները բնականանացնելու հնարավորությունը բնականաբար այս անգամ էլ գա եւ այս անգամվա առանձնահատկությունը այն է, որ մինչեւ հիմա փորձված բնականանացման գործընթացներից էաբես դարբերվող, ուրեմն միջավայր կա, կոնժունկտուր կա, պայմանավորված 44 օրյա պատերազմի, ուրեմն հետևանքների եւ հաջորդած հարավային Կովկասի իրադրության հետ։ Այդ նոր միջավայրը, նոր ուժային հարաբերակցությունները, նոր ասենք իրերի դրվածքը տարածաշրջանը ներս արդեն բերել հանգեցրել է նրան, որ Անկարան եւ Երևան որոշել են մի անգամ եւս փորձեն, տեսնեն, քննեն այդ երկխոսության միջոցով հնարավոր է այս անգամ դեղ հասնել, թե ոչ։ Դե ձևաչափերը մի քիչ դարբեր են իհարկե որոշ բանով, այսինքն հադուկ ներկայացուցիչներ են նշանակված եւ այլն եւ այլն, բայց ըստ երևույթին խորքային բաներում այնքան մեծ դարբերություն չկա եւ տեսնենք ինչ կստացվի։ Դուք հիշատակեցիք պատերազմը, պարոն Գոչունյան, մինչեւ դա Թուրքիան ասում էր վերադարձրեք Ադրբեջանի շրջանները, ես խնդիր չունեմ, սահմանը կբացվեն։ Դա տեղի ունեցավ պատերազմի ելքով, սակայն հարաբերությունները շարունակում են եւս երկու տարի մնալ չկարգավորված։ 44 օրյա պատերազմից առաջ Ադրբեջանի հետապնդած նպատակները, ուրեմն այդ դարածքների վերադարձման հարցներ, նույնիսկ հնչում էին այնպիսի տեսակետեր, որ Արցախը, ուրեմն շրջապատած այդ անվտանգության գոտուց որոշ հատվածներ ազատվելու բարակային կարող էր դեղաշարժ լինել եւ այլն եւ այլն։ Եվ այդ իրավիճակում Թուրքիան, ուրեմն Ադրբեջանի բանին քաղաքականության համահունչ վերաբերմունք ուներ Հայաստանի նկատմամբ։ Իսկ 44 օրյա պատերազմից հետո դա ճիշտ է, որ Ադրբեջանը իր նպատակներին լի ու լի հասավ, թեկուզ մի բան էլ ավելի, որովհետև բուն Արցախն էլ արդեն առյուծի բաժին է, այսպես կոչված Ադրբեջանի վերահսկողության տակ անցավ, բայց այդի պատճառ դարձավ, որ արդեն Ադրբեջան շատ ավելի, ասենք, մաքսիմալիստ քաղաքականության հետևի Հայաստանի հետ հարաբերությունների գդրվածքով։ Եվ ճիշտ է, որ Անկարայի դեսանգինից, ուրեմն Բաքվի հիմնական նպատակը, կամ ասենք այդ հաճիս թերկական կողմի, որ բռնակրավում խնդրարարգա էր ադրբեջանական տարածքների եւ այլն, ճիշտ է, որ այդ հանգամանքը հաղթահարվեց թուրքական կողմի տեսակետը, բայց առանցքային այն է, որ Անկարա իր քաղաքականությունը ուզում է ներտաշնակեցնել, ուզում է այսպես համահունչ դարձնել Բաքվի քաղաքականության, եւ նկատի ունենալով, որ հիմա հետ պատերազմյան իրավիճակի մեջ Ադրբեջան հնարավորության է դիրացել, ուրեմն Հայաստանից լրացուցիչ բանջար ունենալու, այդ իրավիճակում նորից Թուրքիան նախընտրում է տեսնել Ադրբեջանի բանը, եւ Պրագի վերջի հանդիպումից հետո էլ դա շատ բարձ երևաց, որ Հանրապետության նախագահ Էրդոանը վարչապետ Փաշինյանի հետ տեսակցելու հետո հայտարարեց, որ հենց որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագիրը ստորագրվի, հաջորդ օրը արդեն Թուրքիան կբացի Հայաստանի հետ սահմանը։ Հետևաբար, քանի այս նախապայմանը չի կատարվել, նաեւ Բուն Ղարաբաղի հարցը չի լուծվել, հարաբերությունների կարգավորում վաղ է ակնկալել։ Ըստ երևույթին, այսինքն չասենք վաղ է, ուշ է, բանը եւ այլն, բայց Անկարայի քաղաքականության առանցքը մնում է նույնը՝ Բաքվի հետ ունենալ ներտաշնակություն, ունեն համագարկել քայլերը եւ այլն, եւ այդ իրավիճակի մեջ ասում են այս պահին, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ պետք է ստորագրվի խաղաղության պայմանագիր։ Դե ի՞նչ են այդ խաղաղության պայմանագրի նախադրյալները։ Հիմա մենք հայկական կողմից նայած տեսնում ենք բարձրացած տեսակետ, որ Ղարաբաղի հարցը դեռևս չի լուծված։ Դե ադրբեջանական կողմից նկատում ենք հաջող, որ այսինքն ասում են Ղարաբաղի հարցը լուծված, վերջացած է, միջազգային զանազան դերակատարների ընդդեմի իհարկե ազդեցությունը կան, սկսած ԵԱՀԿ-ի, Մինսկի խմբից եւ այլն։ Դե Բաքվից միշտ ասում են,
որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի վերագենտանացումը որպես այդպեսին չի պետք է ակնկալել եւ այլն, բայց առանց ավելի ծավալվելու մենք մի բան հաշվի առնենք, որ Հարավային Կովկասի այսօրվա նոր գլիմայի մեջ արդեն առաջադարձ դերակատարները ուրեմն դարձել են Ռուսաստանը եւ Թուրքիան, ընդ որում ուրեմն Թուրք-Ադրբեջանական տանդեմի դիմաց ուրեմն Ռուսաստանն էլ դարաձաշրջանը ներս իր դիրքերը ամուր բահելու ուրեմն բավական թեկուզ մարդավարական այսպես ժամանակավորել եւ այլն, բայց բավական դժվարություններ ունի Ուկրաինայի պատերազմի հետևանքով։ Պարոն Գոչունյան, համաձայն եք կանխատեսումների հետ, որ գոնե նախընտրական շրջանում հաջորդ տարի Էրդողանը կմեղմի դիրքորոշումը եւ ինչ որ քայլեր կձեռնարկվեն, ասենք օրինակ այդ երրորդ անձանց համար սահմանը վերջապես կբացվի, օթային բեռնափոխադրումներ, ինչ որ պայմանավորվել են արդեն։ Ճիշտն ասած, այդ հադուկ ներկայացուցիչների հասած պայմանավորվածության իրացման վերաբերյալ Պրագի հանդիպումից հետո այսպես որևէ բան խնդրարկելը չդարձավ։ Միայն բարձրացավ, որ հադուկ ներկայացուցիչների ուրեմն երկխոսության շարունակությունը պիտի լինի ժողովները այլևս առանց հյուրընկալ երկրի, այսինքն Անկարայի եւ Երևանի մեջ։ Դա նշանակում է, որ հադուկ ներկայացուցիչների երկխոսության գործընթացի այսպես շարունակվել է, ուրեմն պիտի հանգեցնի այն բանի, որ նախապես նրանց միջև գոյացած համաձայնությունները ցանկի գոչվին, թե այդ երկխոսությունով հանդերձ պիտի մնան բոլորը, ուրեմն Երևանի եւ Բաքվի հարաբերությունների ընթացից կախված։ Եթե այս բանին հստակ չի, մենք կարող ենք երկու ձևով էլ մեկնաբանենք, քանի որ Երևանի ղեկավարությունից, ասենք այսպես, հադուկ ներկայացուցիչների միջև գոյացած պայմանավորվածությունների գործադրության համար ամառվա վերջերը դրամաբանական ժամկետ կհամարվին եւ այլ նման բանաձևումներ էին հնչած, դե հիմա այդ ժամկետը արդեն հաղթահարված է, բայց եթե հենց այդ համաձայնությունների կամ պայմանավորվածությունների հետաձգման բարակային հայկական կողմը համաձայն գտնվեր, այս հադուկ ներկայացուցիչների բանը երկխոսությունը շարունակելու կամ ոչ, այս բանին բոլորը մեկնաբանության բաց հարցեր են։ Իդեպ հետաքրքրված է Թուրքիան այդ երրորդ երկրների համար սահմանը բացելով, այսինքն կան մարդիկ, որոնք գուցե գան օգտվեն, ասենք Կարսից մտնեն Հայաստան ոչ Թուրքիայի քաղաքացի։ Գիտեք ոնց, Թուրքիան միշտ էլ ցանկանում է այսպես զանազան փուլերի բանով առաջանալ այս գործընթացում։ Թուրքիան չի ցանկանում այսպես կումուլատիվ, այսպես մեծ քայլերով առաջ գնալ, ուզում է յուրաքանչյուր քայլափոխին ժամանակ շահելու ռազմավարությունով կամ մարդավարությունով ընթանալ եւ յուրաքանչյուր քայլափոխին եղածը փորձարկել, տեսնել արդյունքը, հետևանքը եւ նրանից հետո մի նորը առնել եւ այլն։ Հետապար Անկարայի դրամաբանության մեջ դեղավորվում է այս բանը, որ սահմանի բացում, բայց սահմանի բացումն էլ մի հատ աստիճանավոր էլ, այսպես մի հատ նախ երրորդ երկիրների քաղաքացիների համար նոր տեսնենք վիճակը եւ այլն, ինձ թվում է նույն բանի մեջ է, նույն ձիրի մեջ է, այսինքն։ Պարոն Գոչունյան, Հայաստանում կա ընկալում, համենայն դեպս այս տաղավարում շատ է հնչում, որ Թուրքիան ամբողջ Հայաստանն է ուզում։ Դե գիտեք ոնց, Թուրքիան նախ պաշտոնապես դարաձաշրջանի իր հարևանների որևէ մեկի նկատմամբ կամ աշխարհի որևէ երկրի նկատմամբ այդպես բացահայտ տարածքային նկարդումներ արտահայտելու եւ այլն այդ բանի մեջ չի։ Եվ մենք առարգայական հիմքեր չունենք ըստ երևույթին, այսինքն եթե մենք դենց ենք հաշվում, որ Թուրքիան ուզում է վերջի հաշվով մի ջնշում գործադրի Հայաստանի վրա, դա բարձրաբար լինում է Ադրբեջանի տեսակետի։ Եթե թույլ տաք մի փոքր մանրամասնել, այսինքն մենք պետք է հետևյալը նկատի առնենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ամենասկիզբին ինչու այսքան մեծ արգելք դարձավ հայ-թուրքական հարաբերությունների բնականանացման առջև։ Բարձ է, որ թուրք-ադրբեջանական հարաբերությունները ունեն այսպես առանձնահատուկ նշանակություն եւ այդեն շահիրի համընկնումներ, թուրքախոս պետություններն բոլորն են եւ այլն եւ այլն, այո։ Բայց մյուս կողմը, այն որ առաջի, ասենք, օրվանից հայ-թուրքական հարաբերությունների օրակարգի վրա են գտնվում նաեւ փոխադարձ այսօրվա սահմանների ճանաչումը,
Barze Yerevan'ın kaygabarotyonu baştan abes minçe başlar yerpek yev yerpek vor yeve asenk işhanutyan kaygabarman darinerin Türkiye'yi baştan abes daratskayın bağınçlar çe barçratsrats. Yev iradesel çe aydi darper. Bac mius kogmits Lernayin Qarabağı hagamardutyuna inç vor zevov Türkiye'yi kogme daradzashirchane ners espes zavala başlagan nıgırdumneri dırsevurum e ıngalvats. Եվ ժամանակների ընթացքին Արցախի առաջին պատերազմից հետո, եթե առաջի հայացքով Թուրքիան, ասենք, որոշ չափով սպասելու տեսնելու բան ուներ, որ իսկապես Արցախի ուրեմն հայերի գոյապանական խնդիրները կային եւ նրա համար էր պատերազմ զակաց եւ այլն եւ այլն, բայց առաջի հրաթաթարից հաջորդած ժամանակաշրջանում ուրեմն հայկական կողմից ցոլացած դպավորությունը աստիճանաբար ստերևույթին ամրապնդեց իրենց ոտ, որ հայկական կողմը, ասենք, որոշ չափով ձավալաբաշտական նկատումներ էլ է հետապնդում այս Լեռնային Ղարաբաղի, ասենք, հագամարդության հիմնախնդրի դրսևորումների մեջ։ Ես ձեզ հարցը ներկայացնում եմ զուտ թուրքական կողմից երևացած ձևով։ Եվ այդ կետից սկսյալ աստիճանաբար, որ այդ դպավորությունը խորացավ, նաև թուրք-ադրբեջանական տանդեմն էլ աստիճանաբար համապատասխան վերաբերմունք ցույց տալը սկսավ եւ մենք եկանք հասանք այսօրվա վիճակին։ Պարոն Գոչունյան, ինչպես կբացատրեք այս տվյալը, վերջերս միջազգային հանրապետական ինստիտուտը հարցումներ էր արել եւ ահա թե քաղաքական, թե տնտեսական, թե անվտանգային տեսանկյունից հայաստանցիները 70-ից 90% ամենամեծ սպառնալիք համարել էին Թուրքիան, Ադրբեջանից էլ ավելի։ Ստերևույթին հետ պատերազմյան, ասենք, բանի մեջ, դրամատրությունների մեջ արդարացված հանգամանք է, մենք եթե մի քիչ այսպես հայելին նաև դեպի հայկական կողմը թեքենք, պետք է նաև այնտեղ հաշվի առնել որոշ, ասենք, հանգամանքներ, որ ի վերջո Արցախի առաջի պատերազմին, պատերազմի ելքը, հայկական կողմի տեսակետը չափազանց ուրեմն բաներ, նպաստավոր էր ձերնդու պայմաններին եւ այն պայմաններով, որ եթե նայեք զուտ երկու երկիրների բնակչությունը տարածքը եւ այլն, Ադրբեջան զանազան արիտներով իրանաց այդ բնական բաշարներով եւ այլն, ի վերջո Հայաստանից ավելի գերագշիր դիրքի վրա էր բանան։ Հիմա նրանով հանդերց Հայաստանը հասած էր իր ցանկության, իր ասենք նպատակին։ Բայց հիմա որ 44 օրյա պատերազմից հետո այդ ամբողջ դեսարանը շուր եկավ, դե այնտեղ բարոյի հոգեբանական գործոն էլ կա, այսինքն որ այդ նախորդ անգամ ինչ որ ձևով, այսինքն նպատակի հասածին հիմա որ չես կարողանում ձախողում ես այդ ուղությամբ, շատ ավելի այսպես հանգիստ վերաբերմունք է ըստ երևույթին դնել, այնպես ընկալել, որ այդ պատերազմի ելքը ուրեմն եղած է ոչ թե Ադրբեջանի դիմաց, այլ Թուրքիայի դիմաց։ Հետևաբար հասարակությունները բնականաբար հակված են այդպես ռեֆլեքսներու ժամանակավոր, որովհետև դե բարձ է, որ մեր հայ հասարակությունն էլ նաև այսպիսի խնդիրները մեզ նման այսպես զգացական էմոցիոնալ ազգերի տեսակետը որոշ արժանապատվության հարցերի են վերակրվում եւ այլն եւ այլն, հետո մեր ժողովուրդը ահաբոր տակնաբաց է ոչ միայն ասենք այս պատերազմի գորուստի բանին, նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության տարածքային ամբողջականության խնդիրներով եւ այլն։ Այս իրավիճակի մեջ ըստ երևույթին ժամանակի ընթացքին հայ հասարակությունը իր ասենք այդ խորը տատողությամբ ավելի այդ քարերը իր դեղը բան կանի գնգալի ըստ երևույթին։ Այսինքն այդ վախերը հիմնավոր չեն հարաբերությունները կարգավորելու հետ կապված, եթե ավելի իջեցնենք հա ժողովրդական մակարդակի, տեսեք նրանք մեր զավակների վրա բայրակթարներ էին ուղարկում, ինչպես հիմա հարաբերություն հաստատենք։ Չէ, այդ մի բանը դարբեր, բայց գիտեք այդ հասարակության վախեր ըսված խնդիրը, ցանկացած հասարակություն նախ որ երկրում որ ապրում է իր վախերի առաջնահերթ եւ հիմնական հասցեն իր պետականությունն է, այսինքն այս վախերի այսպես խորացումը դա նշանակում է, որ հետ պատերազմյան ցնցումների մտնոլորտի մեջ հայ անհատի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու մտքի մեջ խորացել են, մեծացել են հարցականները
Հայաստանի Հանրապետության հնարավորությունների մասին իր սեփական ժողովրդի անվտանգությունը, իր սեփական ժողովրդի, ասենք, վերապրյալ մնացած երաշխիքները ապահովելու տեսակետը։ Ինձ թվում է նրա դրսևորումն է, այսինքն բարձր որ շատ բան կարող է զանազան ձևերով համընկնել, իրար այսպես փոխլրացնել եւ այլն, բայց դրամաբանականորեն առանցքային այն է, որ այսինքն Թուրքիայի Հանրապետության կամ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգներու քաղաքացու բոլոր մտահոգությունների հասցեակրման առաջնահերթ հասցեն իրանց պետությունն է, ինչպես Հայաստանի բարեկային։ Պան Գոչունյան, նաև մտավախություններ են հնչում, որ հարաբերությունների վերականգնման սահմանների բացման դեպքում Թուրքիան տնտեսապես կարող է խժռել Հայաստանը, ասենք օրինակ է բերվում Ծովափնյա Բաթումի քաղաքը Թուրքիայի հետ սահմանի վրա, ցական, որտեղ շատ մեծ կապիտալի հոսք եղավ թուրքական։ Գիտեք, այսինքն ես նախ չգիտեմ ոնց բանանեմ, որ կապիտալի հոսքը որպես այդպես մի լավ բան է, թե մի վատ բան է եւ այլն, բայց եթե մենք այնպես հաշվենք, որ անցած 30 տարիների փորձառությունը այսօրվա այս բավականին հրատապ իրավիճակի մեջ մեզ մի բան է ցույց տված, այսպես անզեն աչքով երևում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր գայացման գործընթացը պիտի չկարողանա իգադար աձել, որքան ադեն որ պիտի չհաջողվի, ինչ որ Թուրքիայի Հանրապետության հետ շփվելու հարաբերությունները բնականանացնելու մի ձև գտնի։ Այսինքն ես հարգում եմ բոլոր կողմերի մոտեցումները, ես հարգում եմ նաև այն մարդիկ, որոնք համապատասխան մտավախություններ ունեն, բայց պիտի մտածել երևի այն տեսակետը, որ այսինքն այդ որ նախընտրության բարակային առաջանալիք ռիսկը մյուսից ավելի շատ պիտի լինի, ավելի նվազ պիտի լինի, այդ հարաբերակցության մեջ մենք եթե դիտարկենք, ըստ երևույթին ավելի, ասենք, առողջ արդյունքի կհասնենք։ Եվ մյուս կնճռոտ հարցի ցեղասպանության մասին, պարոն Գոչունյան, պարբերաբար Անկարան դժգոհում է հատկապես Թուրքիից, որտեղ պաշտոնական մակարդակներում ճանաչման պահանջստեղություն չի դրվում, իսկ իրենք ուզում են ընդհանրապես օրակարգից հանել այս հարցը։ Գիտեք ոնց, ցեղասպանության հարցը մի այնպիսի թեմա է, որ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների բնականոնացման զուգահեռ արդեն այսպես ինքնապերապար լուծման հունի մեջ կմտնի։ Եթե այնպիսի թեմա չէ, որ նախ գարկավորվի նոր երկու երկիրների հարաբերությունները բնականոնացվեն եւ այլն եւ այլն, որովհետեւ այսօր եկել հասել ենք մի գետի, որ հայկական եւ թուրքական կողմերի մոտեցումների տարբերությունը բացառապես այլևս սկսած է վերաբերվել մի տերմինապանական, ասենք, մի տերմինոլոգիա, այսինքն կողմերից մեկը ասում է, այո, այս բոլորը սրանք կան, բայց սրանք չի կարելի ցեղասպանություն որակել, իսկ կողմերից մյուսը այդ որակավորումի վրա է բանում։ Հիմա եկել հասել ենք այնպիսի մի գետի, որից այն կողմ կարելի է առաջանալ միայն եթե այս կողմերի միջև երկխոսության որակը, հարաբերությունների որակը փոխվի։ Այդ հարաբերությունների որակի փոփոխության զուգահեռ արդեն դի հալածյուղի նման ստերեոտիպին բան կլինի եւ երկու կողմերի տեսակետը էլ ընդունելի ձևով կլինի ստերեոտիպին, այսինքն բարձ է առաջի շրջանին քննարկումներ կլինեն, կարող է բարդ վեճեր լինեն եւ այլն, բայց հունի մեջ կմտնեն։ Եվ եթե ներված է մի բան էլ ավելացնեմ, որ այսպիսի թեմաների վերաբերյալ, երբ որ Թուրքիա-Հայաստան հարաբերությունների բնականոնացման մասին է խոսվում, թող վիրաբորական չհնչի, այսինքն ես էլ եմ սպիրկահայ, բայց այնպիսին է, որ միջպետական հարաբերությունների մասին խնդիրներ արձարձելու ժամանակ դնել արանքում մտցնել սպիրկը, դա այնտեղ քաղաքական կամքի այսպես բացակայության կամ քաղաքական ինչ-որ ձևով չգամության դրսևորում է, որտեղ մենք բոլորս իմանում ենք, որ սպիրկը ոչ գործոն է, ոչ էլ արգելք է Թուրքիա-Հայաստան հարաբերությունների բնականանացման առջև։ Մենք տեսնում ենք, որ մեր սպիրկը այսօր ինչպես դակնաբաց է Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ այս հետպատերազմյան իրավիճակի բոլոր մարտահրավերներին դիմաց։ Պարոն Գոչունյան, Երևան այս ընթացքում նաև առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին է հանդիպել, եղավ հաղորդագրություն, ինչ օրակարգով էր այդ հանդիպումը։ Մասնավոր օրակարգ չուներ, Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների ղեկավարներն էլ
Bari yegelen ulemin mer tehti negatmam şat dragan beraber mu kutsu çapelülü. Duk gidek mer Türkiye yumhuradarak vok hayren ora tertey. İnç var iren... Yev amena hinne yedir. Amena hinne. Yev iren arakelutyan mi etbes batsarik bane verakrum etmege. Hede vapar... Այս տարիների ընթացքում մենք հնարավորություն ենք ունեցել շփվել երկրի բոլոր ղեկավարների հետ, այսինքն մեզ համար չափազանց թանկ առիթներ եղել են նրանք, որը դա բարձ է, որ իրենք քաղաքնիկներ պիտի չբացահայտեին, բայց մեզ նման ունիկալ իրավիճակի մեջ գտնվող համանքի լրակրողի համար նրանց բազգերակը զգալ, նրանց էներգիան զգալ չափազանց նշանակություն ունի. Ես 2.5 տարվա բարբերությունից հետո եմ եկած Հայաստան, այս նոր իրավիճակում առաջի անգամ եմ Հայաստան այցելում, ես հանդիպել եմ, առիթն ունեցել եմ նախագահ Տերբեդոսյանի հետ հանդիպելու, նախագահ Քոչարյանի հետ հանդիպելու, երախտաբար դեմ իրենց հատկացրած ժամանակի և իրենց գիսված դիտարկումների համար, այսինքն պարզապես այդ սահմաններում էր, որևէ օրակարգ չի կար այսինքն։ Թերթը ինչ օրեր է ապրում, պարոն Գոչունյան, ամիսներ առաջ տրտրկողում էիք, որ կան ֆինանսական խնդիրներ և նույնիսկ փակման եզրին է կանգնած ժամանակը։ Դե գերեվի, ասենք մեր պատմության ամենափայլուն շրջաններից մեկում չենք, այն ահազանգը, որ բարձրացնում էինք, նրանց առարգայական պատճառները կոնե ինստիտուցիոնալ լուծումների իմաստով ԵՍՊԱ-ին մնում են նույն հարթության վրա, բայց մենք նաև գիտեք ոնց հոկտեմբերի 28-ին արդեն ժամանակ օրերտերտը 115 տարեկան պիտի դառնա նոր հոբելնական շրջանը, մենք մի կողմից դակնաբում ենք, որպեսզի աբական հնարավորինս երաշխավորենք, իսկ մյուս կողմից այնպես ենք ընկալում, որ ուրեմն ամենամեծ դիմադրությունը հանուն կամ ասենք հագարակ ամեն ինչի, իհեջուգս ամեն ինչի արդատրությունն է։ Իստանբուլում արդեն հայկական կառույցների, ուրեմն վարչական խորհրդների ընտրությունները, որոնք մոտավորապես 15 տարի է չէին լինում, արդեն նրանք մինչև դարևեջ աստիճանաբար պիտի իրականացվին։ Հազար ափսոս ես ցավում եմ ասելու, բայց մեր դժվարությունների կարևոր մասը առաջանում էր, այսինքն ընդհանրական հանգամանքներից բացի կոնկրետ մեզ վիճակած դժվարությունների կարևոր մասը պայմանավորված է մեր համայնքում որոշ շրջանակների կողմից ժամանակ օրաթերթի դիդումնավոր թիրախավորման հետևանքով։ Հետևաբար հիմա որ ընդրություններ պիտի գնան և պիտի վերընտրվին կամ նոր ընտրվին այն անձերը, որոնք համայնքի միջոցներն են դնորինում, մենք այն լավատեսության մեջ ենք, որ համայնքում գլիմայի փոփոխություններ կլինեն, համայնքում ԵՍՊԱ-ի դուրսությամբ բևեռացված իրավիճակի մեջ բոլոր կողմերը իրար վերավարգավորելու, ասենք, հասունությունը կդրսևորեն և թե համանքի ընտանուրի, և թե մեր տերտի գործունեության տեսակետը մի քիչ ավելի լավատեսական ժամանակաշրջան կբացվի մեր առջև։ Այդ բևեռացումը քաղաքական տարաձայնությունների շուրջ է։ Այդ բևեռացումը քաղաքական տարաձայնությունների շուրջ չի եղած, բայց նկատի ունենալով, որ մենք 2008 թվականից սկսել գործնականորեն Թափուր բադերյարքական աթոր ունեցած ենք Մութաֆյան բադերյարքի Հիվանդության շրջանին, համայնքի մեջ ուրեմն շատ ասենք բաներ, չնայած բոլոր կողմերն էլ ցանկացել են նոր բադերյարքի ընդրության գնալ, բայց բոլոր կողմերն էլ իրանց պատկերացրած ձևով, իրանց պատկերացրած ընթացակարգով փորձել են լուծել այդ հարցը, և այդ կողմերից ոչ մեկը ուրեմն հաջողության չի ասել, նույնպես այս խորհուրդների ընտրությունները, որոնք տեղի չէին ունենում, բոլորը ուզում էին ընտրություն, բայց հենց իրանց պատկերացումները, որը մեր նման փոքր, ասենք, մարդուժով համայնքի բարակային, եթե ներքին կոնսենսուս չի լինում, մասնավորապես պաշտոնական մարմինների այդ հարաբերությունների գդրվածքով, դուք արդեն դատաբարտված եք ցախողման, և որպես թերթ, դուք երբ որ զգուշացնում եք այդ ուղությամբ, յուրաքանչյուր ցախողած գոմ հաջորդ կայլապոխին, որ ձեր կանխադեսումը արտարանում է, արդեն ավտոմատ ձեզ թշնամանում է։ Հաջողություն եմ մաղթում ժամանակ օրաթերթին և ձեզ բարի ճանապարհ։ Ես հիշեցնեմ, մենք հյուրընկալել էինք Ստամբուլում լույս տեսնող ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր Արա Գոչունյանին։